Մարդիկ չեն ամաչում սուտ խոսելուց, շատ արժեքներ անտեսվելա, չկա, գոյություն չունի։ Եթե պատերազմ լինի արվեստում կամ ոչ մաքուր պայքար լինի, դա արվեստ չի լինի, ժամանակը պահանջում է, որ գործիքը պետք է զարգացնեմ։ Ինձ զանգում են ու ասում են, որ Վադի Սաֆին լսելա ու շատ հավանելա ու ուզմա իր օրը նվիրի ինձ։ Շատ հետարքիր է դասական ստեղծագործությունները, որ կատարում եմ ես քանունով։